չեմ ընդունում։ Իմ կարգալուծությունը, ինձ թվում է դա ձեր գործն է, իմ գործը չի։ Սա ստացել եմ Երևանից, գիտեմ։ Նամակին ներփակից եկել է նաև դիվանապետ Արշակ Սրբազանի։ Ես իրեն պատասխանել եմ, սպասում եմ իր պատասխանին։ Հիմա դուք պետք է ժամը 15:00-ին անցնեիք ծանուցագիրի մեջ Չեմ ներկայացված ընդունում այդ ծանուցագիրը։ Չեմ ընդունում։ Պետք է հանձնել։ Ահա, բայց չենք հանձնում։ Այո, չենք հանձնում։ Այո։ Ես ուղղակի ասում Հա։ եմ, որպեսզի Լսել ենք, չենք ընդունում, ոչ մի բանի պարտավորություններ չունենք։ Եւ պետք է նաև ինձ որոշ ձեր քահանայական պարտականությունները, Այո։ որ Քահանայական պարտականություն, մինչև այո։ լինելը, Ես հիմա էլ քահանա եմ։ Եվ կարգալուծության մասին դուք Ո՞վ է ինձ հստակ կարգալույծ արել։ Ես ասում եմ։ Կարգապահական մարմինը ոչ բոլոր անդամներն են անգամ ստորագրել։ Այո։ Խնդրում եմ, մի ընդհատեք ինձ, դուք որպես քահանա այլևս Այ չեք կարող, եթե կարելի է, մի չեք քիչ կարող, բարձր, որպեսզի մարդիկ որպես քահանա չեք կարող լինել այնտեղ, որտեղ պատշաճ է քահանաներին լինելու, այսինքն խորանի վրա, Այո։ ատյանում, դասերում եւ ավանդատներում։ Հայ շնորհք, ով է Մնացածը, սա ձեզ ասել, որ մնացածը, Հարսնեվորներ, մնացածը գնացեք ձեր ձեր գործն է։ Ով է սա ձեզ, ոչ մեկ չի գնում Ինչ է նշանակում ով է Ով է ասել, սա ասել, եղբայր։ որ ինձ փոխանցեք։ Եղբայր, ինչ է նշանակում ով է ասել։ Հա, ես հարց եմ տալիս Ես ձեզ։ փոխանցում եմ։ Ում ասածն եք փոխանցում։ Ասացի, չէ։ Դիվանատան։ Այո, դիվանատան։ Ես ասեմ չեմ ընդունում սա։ Ով տվել է, Ես տարեք հետ տվեք փոխանցեցի։ իրեն։ Դե մի դուք հիմա գնացեք իմ խոսքը իրենց փոխանցեք։ Չեմ ընդունում։ Դուք հարգեք։ Հարգեք։ Ես այդ կառույցը չեմ հարգում, ով որ այս թուղթը ուղարկել է։ Մենք վերջացրեցինք մեր խոսքը։ Դե որ վերջացրեցին, գնացեք այստեղից։ Սպառնում եք դուք օծյալ քահանային։ Բա ինձ ով է սպառնում, որ պետք է այստեղից գնամ։ Ես էլ եմ օծված։ Իմ օծումը ով է վերցրել։ Կներեք, իմ օծումը ես հիմա քահանաներին, հələ մի րոպե, քահանաներին հարց եմ տալիս։ Իմ օծումը ով է վերցրել։ Իմ օծումը ով է վերցրել։ Ես ձեզ ասում եմ, այն ինչ որ իրանք ասում են, չեմ ընդունում։ Արի, արի այսու ջան, դու էմոցիա ցույց մի տուր, ասեցիր, փոխանցեցիր, չեմ ընդունում։ Չեմ ընդունում։ Վերջ։ Պարոն Ասատրյանը, դուք պատերազմ եք հայտարարում եկեղեցու դեմ այս վարքագծով, բարեձեզ։ Լավ եք, լավ եք։ Հա, դե հանգստացեք։ Դուք պատերազմ եք հայտարարում։ Ում։ Հայոց եկեղեցու Իսկ դեմ պատերազմ իսկ եք հայտարարում։ իսկ Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը Աստծո դեմ պատերազմ է հայտարարում։ Դուք Աստված եք ձեզ համարում։ Ոչ, ես Աստծո ծառա եմ ինձ համարում։ Դուք սադրիչներին ինչու եք հրավիրել ձեզ։ Ովքեր են սադրիչները։ Ուզում եք ասեք, այս մարդիկ սադրիչ են։ Դու ես։ Այս մարդիկ սադրիչ են։ Ինձ թվում է, այստեղի միակ սադրիչը դուք եք։ Այստեղի միակ սադրիչը։ Հանգստացի, հանգստացեք, հանգստացեք։ Դուք քրիստոնյա եք, հա։ Հա։ Մի գոռացեք, դուք ձեր գործը Լսեք արեք։ ուշադիր, ինչ մի ընդհատեք։ Ձեզ կարող եմ չլսել։ Արի դու մերն ես, ինչ գործ ունեմ։